Ողջունում եմ ուժեղ երևանցիներին։ Յա, Սամո, ի՞նչ կա։ Շատ բան չունենք ասելու։ Բա այն 300 հազար ադրբեջանցիներից ի՞նչ կա։ Գտնելու են բոմժերի, պասպորտը տան, ասեն էլ գնացեք ընդ։ Եվ Դե իրենք ագրեսիվ մասսա են ուղղորդելու, Ադրբեջանցի բոմժերին բերում են Հայաստան, որ ի՞նչ անեն։ ովքեր շատ առաջի արագ փոլով, հա։ 10-15 երեխա ունենալով Այսինքն ադրբեջանցի բոմժերը գալու են Հայաստան 15 հատ երեխա ունենա։ փորձելու են փոխել ժողովրդագրական տվյալները Հայաստանում։ Քանի որ ինչ, մի 10 տարի հետո մի հատ ռեֆերենդում կանեն, Այսինքն ադրբեջանցի բոմժերը 10 տարում 15 երեխա են ունենալու, որ մասնակցեն ռեֆերենդումի, այդ 15 երեխան էլ 10 տարում դառնալու են 18 տարեկան, եւ միացնեն երկու պետությունը իրար։ Սամո, էս լուրջ ես ասում։ Հավատացեք ինձ։ Դրա համար էր են ծալապակաս տղետ նախարարություն բացում։ Ծալապակաս սուտասաններ։ Առանց սեքսի դեմոգրաֆիկ հարցն էլ չի լուծվում։ Да что ты, черт побери, такое несешь?